Պարոն Դանելյան, Սյունիքում հիմա ինչ իրավիճակ է եւ այն համայնքները, որոնք գտնվում էին Թիրախում, հիմա կարողանում են բնականոն կյանքին այսպես վերադարձել են։ Կարելի ասել ամբողջովին չեն վերադարձել, բայց եթե սա չառնակվի, ամբողջովին կվերադառնան բնականոն կյանքին։ Սամանների լարվածության առումով օր-օրի որոշակի օրենակ, կարելի ասել լարվածությունը քչանում է եւ եթե սա չառնակվի, կարծում եմ կարող ենք արձանագրել, որ որոշակի իրավիճակի փոփոխություն կա, սակայն այս պահին դեռ չենք շտապում արձանագրենք, որ իրավիճակի փոփոխություն կա, որովհետեւ հակառակորդը անկանխատեսելի է այն ամենայնիվ։ Այսինքն ցանկացած սցենարի պատրաստ եք, չնայած նրան, որ կրկին Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ խոսվում է խաղաղության ճանապարհի, խաղաղության դարաշրջանի վերաբերյալ։ Գիտեք, խաղաղությունը շատ կարևոր է եւ ես կիսում եմ այն կարծիքը, այո, մենք պետք է գնանք խաղաղության, արժանապատիվ խաղաղության, պետք է գնանք այն խաղաղության, որը որ նաեւ մեր օրակարգը կթեթևադրի եւ այս ծողերը, այսքան վիրավորները, այսքան կորուստները բոլորիս կրկին անգամ ապացուցեց, որ պետք է խաղաղության գնալ, բայց խաղաղության գնալ արգելով Հայաստանի Հանրապետության սուվերենությունը, Հայաստանի քաղաքացիների իրավունքները, Արցախի քաղաքացիների իրավունքները, դրանք հաշվի առնելով եւ այդ ամենը չփոխանելով պետք է գնանք խաղաղության, եթե իհարկե ստացվի խաղաղություն գնալ, բայց այնուամենայնիվ ես պարբերաբարել այդ կարծիքը հայտնում եմ, որ պետք է պատրաստ լինենք, անգամ եթե խաղաղության պայմանագիրը պետք է Հայաստանի Հանրապետության զինվորները պատրաստ լինեն իր առջև դեպաստանցիները կատարելու։ Տեսեք, դուք խոսեցիք Արցախի ժողովրդի նաև իրավունքների վերաբերյալ, բայց հայկական ժամանակում հրապարակված այսպես հավաստի աղբյուրի տեղեկատվությամբ Ադրբեջանը խոսում են մասին, որ զրո կարգավիճակ պիտի ունենա Արցախը։ Երեկ էլ Նիկոլ Փաշինյանի ելույթից բոլորը հասկացան, որ պատրաստվում է Արցախը ճանաչել Ադրբեջանի կազմում։ Ոչ թե պատրաստվում է Արցախը ճանաչել Ադրբեջանի կազմում, այլ մենք ստացել ենք ժառանգություն մի բանակցային գործընթաց, որը ունի մի շատ պրոբլեմներ։ Եվ ինչ վերաբերում է հայկական ժամանակի հոդվածին, լրատվականների հոդվածները պետք է ունենան մասնական տեղեկատվություն, և երբ արտգործնախարարությունը, կառավարության կայքը կհայտարի ինչ-որ կոնկրետ պաշտոնական հայտարարություն, որ կմեկնաբանենք այդ հայտարարությունները։ Բայց ժառանգություն, ասում եք, ժառանգություն եք ստացել, բայց Ալևը մյուս կողմից ժամանակին նշում էր, որ փակ սենյակում իրեն ստիպում են ճանաչել Արցախի անկախությունը։ Այս դեպքում ինչ ժառանգության մասին եք խոսում։ Բազմակի դեպքեր կան, եւ երբ Ալիևը ինքը իրեն հակասում իր հայտարարությունը, մեջ եւ ես չեմ պատրաստվում Ադրբեջանի Հանրապետության նախագահի խոսքերի գիտությունը խոսել, ես ինքնություն եմ ընդունում այն, ինչ ինֆորմացիա մենք ստանում ենք պաշտոնական աղբյուրներից։